Հարգելի հեռուստադիտող, Խառնյուզի եթերում սոցիալական անդրադարձն է։ Եվ այսպես այսօր զրուցելու ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայության տակ գործող մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության գործունեության մասին և տաղավարում հյուրընկալել ենք տնորեն ՊՈԱԿ-ի տնորեն Հայկուհի Գևորգյանին։ Բարև ձեզ։ Նախ կխնդրեմ պարզաբանեք հեռուստադիտողների համար առհասարակ ՊՈԱԿ-ի գործունեությունը ինչ է ենթադրում, որ թիրախային խմբերին է ուղղված, եթե կան այդպիսին, ընդհանուր նպատակները և առաքելությունները։ Մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոնը երկու հիմնական խնդիր է իրականացնում. Ապահովել Հայաստանի Հանրապետությունում մասնագիտական կողմնորոշման համակարգի կառույցների համար մեթոդաբանություն և վերապատրաստել համապատասխան մասնագետներին, ովքեր իրենց համակարգում կիրականացնեն ծառայություններ։ Մասնագիտական կողմնորոշման համակարգը նոր մոտեցմամբ սահմանվել է ողջ կյանքի ընթացքում մասնագիտության ընտրության սկզբունքի հիման վրա, հետևաբար ենթադրում է հանրակրթություն առաջին կարևոր և ամենամեծ օղակը, երկրորդ օղակը մասնագիտական ուսումնական հաստատություններն են, քոլեջներ, ուսումնարաններ և բուհեր, և երրորդ օղակը արդեն կրթությունից դուրս զբաղվածության տարածքային կենտրոններն են։ Եթե վերադառնանք դեռ կրթությանը, այլ ինչպես է կազմակերպվում գործընթացը, ինչ լծակներով են իրականացվում ձեր մեթոդաբանությունը և այն աշխատանքը, որ իրականացնում եք դպրոցների հետ։ Սկսեմ երևի թե խնդրից, մենք ունենք բավականին լուրջ խնդիր Հանրապետությունում, հատկապես հետխորհրդային ժամանակներում, ունենք գործազրկության բավականին բարձր մակարդակ, հատկապես երիտասարդների շրջանում, որը կրկնակի ավելին է, քան ընդհանրապես Հանրապետությունում գործազրկության մակարդակը, և որ ամենացավալի ցուցանիշներից մեկը ունենք երիտասարդների տնտեսապես ոչ ակտիվ երիտասարդների բավականին բարձր ցուցանիշ։ Դա ենթադրում են երիտասարդներ, ովքեր ոչինչով չեն զբաղվում, նստած են տանը, ոչ կրթություն են ստանում և ոչ փնտրում են աշխատանք որևէ ֆորմալ կազմակերպությունում։ Սրա հիմնական պատճառներից մեկը մասնագիտության ընտրության կամ մասնագիտական կողմնորոշման ինքնորոշման խնդիրներն են։ Այսինքն, դպրոցականները ընտրում են մասնագիտություն հաշվի չառնելով իրենց անձնային որակները, աշխատաշուկայի պահանջարկը և որոշակի պասիվ են մտնում այսօր մասնագիտական կրթական հաստատություններ։ Մեր աշխատանքը ուղված է մշակել այնպիսի մեթոդներ, այնպիսի մեթոդիկաներ, որ դեռևս տարական դասանից երեխայի հետ տարվի աշխատանք, նախ բացահայտելու նրանց անձնային տեսակները, ինչը գիտականորեն ապացուցված է, յուրաքանչյուրս աշխարհ ենք գալիս որոշակի տիպերով և համապատասխան այդ տիպերի կարող ենք ավելի կայացած լինել կյանքում կամ ընդհակառակը։ Եվ երկրորդը ցույց տալ աշխատաշուկայի հիմնական պահանջարկը, թեև կանխատեսման համակարգ, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում այնքան էլ կայացած չէ, դժվար է կանխատեսել 3 տարի, 5 տարի հետո ինչ մասնագիտություններ պահանջարկված կլինեն, բայց գոնե ոլորտային առումով այսօր պետությունը սահմանում է առաջիկա 3-5 տարվա համար ռազմավարություններ, օրինակ այսօր ունենք տեղեկատվական տեխնոլոգիաների կամ գյուղատնտեսության ոլորտը, որոնք գերակա ոլորտներ են և առաջիկայում բավականին լուրջ պահանջարկ ներկայումս նաև ունեցող մասնագիտություններ ունեն։ Եվ երրորդ ուղղությունը, որը շատ ենք կարևորում, ինչպես ամբողջ աշխարհում, զարգացնել երեխայի կարողությունները ինքնուրույն մտածելու, ինքնագնահատելու, որոշումներ կայացնելու, նաև ձեռներեցության, այսինքն լինելու ստեղծագործական, լինելու նորարար, կրեատիվ և ավելի ճկուն լինելու այսօրվա արագ փոփոխվող աշխատաշուկայի պայմաններում։ Մեթոդիկաները մշակված են, վերապատրաստված են մասնագետներ, փորձնական այս 4 տարիների ընթացքում ընտրված են շուրջ 80 դպրոցներ Երևանի և տարբեր մարզերի, շուրջ 200 մասնագետ է վերապատրաստված, և ակնկալում ենք, որ հանրակրթությունում կլինի թեմատիկ որևէ, չէի ասի առարկա, որովհետև դա լրացիչ ծանրաբեռնվածություն կբերի, բայց գոնե որոշակի թեմաներում հաստատված հնարավորություններ, որ տվյալ մասնագետները կկարողանան աշխատել պարտադիր և նաև կամավոր աշակերտների հետ։ Այսինքն սա այն է, ինչ օրինակ այսօր մեր բուհերում շեշտադրում են ուսանողների կարողությունների հմտություններ զարգացումը։ Այո, որոշակի օրեն, այո։ Իսկ ձեր հետադարձ կապը ուսումնական հաստատությունների հետ ինչպես է իրականացվում, դուք փոխանցում եք համապատասխան մեթոդները, տեսական արդեն ծրագրված այն աշխատանքը, որ պետք է իրականացվի, դպրոցը բուհը իրականացնում է և ով է վերահսկում։ Վերահսկման մեխանիզմներ ըստ էության հատկապես, ինչ վերաբերվում է կրթության համակարգին, դրա իրավասությունը մենք չունենք, բայց մենք փորձել ենք մշակել այնպիսի մեթոդիկաներ, որոնք գնահատելի կլինեն մեր կողմից ծառայությունների մատուցման ընթացքում։ Օրինակ, հանրակրթական հաստատություններում վերապատրաստվելուց հետո յուրաքանչյուր մասնագետ պետք է ներկայացնի առնվազն 1 ուսումնական տարվա համար մշակված ծրագիրը, և ծրագրի ընթացքում կենտրոնի աշխատողները պարբերաբար այցելում են դպրոցներ, այնտեղ որտեղ որ ցանկություն ունեն
են կամ կարողանում են այդ ծառայությունները մատուցել, օգնում են մասնագետներին, տեղում խորհրդատվություն են իրականացնում եւ ինչու՞ չէ որոշակի դեպքում նաեւ իրենք են ծառայություն մատուցում, որպեսզի տեսանելի լինի։ Քանի որ մեթոդիկաները դրանք շատ պրակտիկ են, չեն ենթադրում թե հիմնված են գիտության վրա, բայց ենթադրում են միայն պրակտիկ խաղային գործիքներ, ինտերակտիվ գործիքներ, որոնք հնարավորություն կտան երեխային խաղալու։ Մենք փորձում ենք շարունակաբար լինել մասնագետի կողքին, սակայն վերահսկողության մեխանիզմ կրթության համակարգի վրա չունենք։ Ինչ վերաբերում է զբաղվածության համակարգին, զբաղվածության տարածքային կենտրոնները աշխատանքեսական հարցերի նախարարության ենթակայության են, ունենք հստակ մշակված իրավական մեխանիզմներ, որոնք արդեն վերահսկելությունը, մոնիտորինգային ցուցանիշները մշակված, վերահսկելությունը կլինի ավելի ակնառու։ Եղավ, շնորհակալ եմ, այժմ առաջարկում եմ մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոն ՊՕԱԿ-ի իրականացրած աշխատանքի վերաբերյալ ամփոփ ռեպորտաժը դիտենք, որից հետո կշարունակենք մեր հարցազրույցը։ Աշխատաշուկայի եւ կրթության միջև կապը այսօր բացակայում է աշխարհի մի շարք երկրներում։ Այդ կապը մասնագիտության ճիշտ ընտրությունն ու կարիերայի ուղղորդումն է, որի բացը այսօր փորձարվում լրացնել նաեւ Հայաստանում։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում շուրջ 5 տարի է նախաձեռնել են միասնական մասնագիտական կողմնորոշման համակարգի ստեղծումը։ Հայեցակարգն արդեն կա, աշխատաշուկայի ուսումնասիրություններն ընթանում են։ Հիմնական խնդիրները մասնագիտությունների առաջարկ պահանջարկի դաշտում են։ Մի մասը մասնագիտություն ընտրում էր մինչև վերջի պահը չէր ընտրում, ոնց ստացվում էր վերջի պահին, մի մասը ընտանեկան բյուջեի հնարավորություններ, վարձերը որտեղ կարող է տալ, որտեղ ոչ, մի մասը մրցույթում ցածր բալեր հավաքելու արդյունքում մեկ ուրիշ տեղ հայտնվելը, մի տեղում ասենք ծնողների այդ հարասիրական ամբիցիաները, երեխաները պարտադիր պետք է կամ իրավաբան կամ չգիտեմ տնտեսագետ կամ բժիշկ դառնան։ Մասնագիտության գիտակցված ընտրություն կլինի, եթե մարդկանց հետ աշխատանք տարվի դեռ վաղ հասակից, վստահ են նախաձեռնության հեղինակները։ Մասնագիտության ընտրության միասնական համակարգներ դնելու պարագայում երեխաների հետ աշխատանքը կտարվի դեռ դպրոցական տարիներից։ Մարդուն պետք է նախապատրաստել բազմակողմանի, սա շատ լուրջ աշխատանք է, այսինքն ուսումնասիրել մարդու նյարդային տիպը, մարդու խառնվածքը, մարդու նախասիրությունները, հետաքրքրությունները, կամաց-կամաց ձևավորել իր մեջ այդ հետաքրքրությունները, երբ ինքը արդեն դպրոցը ավարտելու շեմին կլինի, արդեն ինքը իր համոզմունքը, իր առաջիկա ապագա ընտրվելիք մասնագիտության առումով արած կլինի, իր վճիրը կայացրած կլինի, որովհետև եւ դա կլինի գիտակցված արդեն ընտրություն։ Փորձագետները Հայաստանում մասնագիտության գիտակցված ընտրության կատարելու ցանկությունը արդեն նկատել են, ասում են միասնական աշխատանքի արդյունքում Հայաստանում շուտով հնարավոր կդառնա կարիերայի ճիշտ ուղղորդումը։ Եվրոպայում նույնպես կարիերայի ուղղորդման համար դեռ դպրոցական տարիներից են հատուկ դասընթացներ իրականացվում, որովհետև անհնար է ընդամենը մեկ խորհրդակցությամբ կամ մեկ գիշերվա մեջ սովորեցնել մարդուն ճիշտ ընտրություն անել։ Դա երկար գործընթաց է, որը պահանջում է և գիտելիք, և գիտակցում ընտրության համար։ Այս գործում հաջողության գրավականն այն է, որ կառավարության տարբեր հանգույցներ միասին աշխատեն։ Ես արդեն շատ լավ առաջընթաց եմ տեսել Հայաստանում։ Քոլեջները, գործակալությունները ու նախարարությունները համատեղ են աշխատում այս ուղղությամբ։ Գործընթացի շարունակականության դեպքում առաջիկա տարիներին զգալի արդյունքներ կգրանցվեն նաև Հայաստանում։ Կարծում են միջազգային փորձագետներն ու հավելում, որ Հայաստանը նույնպես մի օր կարող է ունենալ կարիերայի ուղղորդման օրինակելի համակարգ։ Հարգելի հեռուստադիտող, տաղավարում հյուրընկալել ենք մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրեն Հայկուհի Գևորքյանին և շարունակենք այդ ընտեսապես ոչ ակտիվ մեր երիտասարդները ինչպես են նրանց մոտիվացնում, որպեսզի հասկանան, թե իրենց ինչ մասնագիտություն է պետք կամ արդյոք կարողանում են հասնել այն ընկալմանը, որ այսպես ասած հավերժ կրթությունն է հիմա կարևորվում և շեշտադրումները նրանց կարողությունների, հմտությունների զարգացման վրա պետք է լինել։ Ինչպես են մոտիվացնում նրանց, ովքեր պետք է մոտիվացնեն։ Այն հրաշալի հարց եք տալիս ու նաև խնդիրներ եք հենց ձևակերպում, մոտիվացման խնդիրը։ Եթե աշխատանքներ են տարվում արդեն հանրակրթական դասանից, դեռևս տարական դասանից երեխայի հետ, նա ժամանակի ընթացքում նաև մոտիվացվում է և խնդիր չի առաջանում հասնել ինչ-որ մի փուլի, որպեսզի նրա այդ մոտիվացիոն աշխատանքներ տանեն, որ ներգրավեն որոշակի միջոցառումներում կամ աշխատանքներում։ Եթե երիտասարդը կամ դպրոցականը իր նախասիրություններին համապատասխան, իր անձնային կարողություններին համապատասխան ընտրել է որոշակի մասնագիտություն,
մասնագիտական ուղի, նա արդեն մոտիվացված է ակտիվ լինելու եւ տնտեսության մեջ եւ նաեւ հասարակության մեջ, ինչը օգնում է նաեւ հասարակական ակտիվությանը։ Երկրորդ դեպքում, երբ երիտասարդը ընտրել է մասնագիտություն կամ ուղի, որը նրանը չէ, իր անձնային տեսակով հասարակական կարծիքի ձևավորման հիման վրա է ընտրել կամ ծնողների, ինչը շատ հաճախ է Հայաստանում, թեև աշխարհում էլ է այդպես, նա արդեն իրեն չի զգում իր ափսեի մեջ, նա արդեն խնդիր ունի մոտիվացման, եւ այստեղ արդեն պետք է կիրառվեն մոտիվացիոն գործիքներ։ Եթե նա արդեն փուլը անցել է հանրակրթությունից դեպի միջին մասնագիտական կամ բուհական հաստատություններ, այստեղ նրան պետք է դիմավորեն կարիերայի կենտրոնները։ Եթե փորձեն նախ նրան այդ ափսեից հանել եւ տանել այն ուղղությամբ, որը նրան համապատասխանում է, օրինակ առաջարկել նախ ներկасնել այն մասնագիտությունները, որով նա պետք է սովորի, ցույց տալ աշխատաշուկայում նրա ապագա տեղը, եւ հետո ցույց տալ այն հնարավորությունները, որ նա կարող է, ինչու՞ չէ, փոխել մասնագիտություն, փոխել ֆակուլտետ, փոխել ամբիոն եւ ընտրել այն ուղին, որը նրան ավելի համապատասխան կլինի։ Զարգացնել նրա մոտ որոշակի կարողություններ, հմտություններ, տեղեկատվություն փնտրելու, վերլուծելու, վերարտադրելու կարողություններ, որ նա կարողանա ինքնուրույն այդ տեղեկատվությունը փնտրել եւ ոչ թե սպասել ծնողի կամ բարեկամների օգնության աջակցությանը։ Եվ արդեն երրորդ փուլում զբաղվածության կենտրոններում մենք այսօր շատ լուրջ խնդիր ունենք հենց մոտիվացման, այսինքն առաջին հերթին աշխատանք փնտրող եւ գործազուրկ անձին պետք է ոչ թե անմիջապես ներգրավել զբաղվածության պետական ծրագրերում, այլ նախ նրան մոտիվացնել, աշխատացնել, հետաքրքրացնել եւ հետոնոր առաջարկներ ներկայացնել։ Այս դեպքում մենք արդեն կունենանք մի շղթա, որտեղ անձը յուրաքանչյուր փուլում ունի մոտիվացիոն որոշակի օղակներ, որտեղ նրան կօգնեն եւ նա կարողանա հեշտությամբ իր ճանապարհը գծել։ Հա, իսկ այդ կարիերայի կենտրոնները, որոնք գործում են ուսումնական հաստատություններում, եթե ուսանողը ընդունվել է եւ նրա հետ հանդիպումներ չեն եղել եւ այլն, ուսանողը կարող է սեփական նախաձեռնությամբ դիմել նրանց, եթե այո, եւ ձեր նշված աջակցությունից հետո այդ գործընթացը որքանով է պարզեցված, որպեսզի առանց խնդիրների, քաշքշուկների հեշտ հայտնվի այնտեղ, որտեղ իրեն ավելի լավ է զգում։ Կարիերայի կենտրոնը ըստեյությամբ պետք է լինի ուսանողի համար հարմար միջավայր, որտեղ նա լիարժեք տեղեկացվածություն ունենա թե իր մասնագիտության, թե ուսումնառության գործընթացի եւ թե ապագայի մասին։ Այսօր գրեթե բոլոր բուհերում ունենք կարիերայի կենտրոններ, եւ ուրախությամբ պետք է ասեմ, որ Եվրոպական կրթական հիմնադրամի աջակցությամբ մենք քոլեջներում եւս աշխատանքներ ենք լուրջ տանում այս ուղղությամբ, որ կարողանանք այդտեղ եւս ձևավորել կարիերայի կենտրոններ։ Եթե կարիերայի կենտրոնը իսկ դա հասկանալի է, որտեղ այդտեղ ընդամենը 1-2 մասնագետ են աշխատում, չի կարող հասնել բոլոր ուսանողներին, ուսանողը ինքը պետք է գնա կարիերայի կենտրոն, լինի պահանջատեր, հետաքրքրված լինի, փորձի նրանց օգնությամբ մասնակցել տարբեր դասընթացների, ինչը իրականացվում են այսօր, բավականին ակտիվ են կարիերայի կենտրոնները, հայտարարություններ են տարածվում սոցիալական ցանցերում, այսինքն այստեղ որոշակի ակտիվություն եւ նախաձեռնողականություն պետք է ցուցաբերի ուսանողը, եւ նրա ակտիվությունը կարծում եմ կարիերայի կենտրոնի կողմից հաստատ ուշադրության կարժանանա։ Շատ լավ, իսկ կարիերայի կենտրոններ այս ձեր ՊՕԱԿ-ը ղեկավարած զբաղվածության գործակալություններ, աշխատաշուկա, այս ամբողջ կապը, հետադարձ կապը կա, այսինքն աշխատաշուկան կարիք ունի այս ամենի։ Ես կարծում եմ շատ լուրջ կարիք ունի, որովհետև այսօր տնտեսությունը այլ պահանջներ է թելադրում, քան թելադրում էր օրինակ խորթային ժամանակներում կամ նույնիսկ 10 տարի առաջ։ Այսօր տնտեսությունը ամեն օր է զարգանում, կարող են նոր տեխնոլոգիաներ լինել ոչ թե տարվա կտրվածքով, այլ անգամ ամսվա կտրվածքով։ Այսօր տնտեսությունը ուզում է, որ քաղաքացին բնակիչը լինի հնարավորինս ճկուն եւ հասկանա իր պահանջները։ Իսկ մենք ինչ ենք տալիս։ Մենք տալիս ենք մասնագիտություն ողջ կյանքի ընթացքում, եւ մարդը արդեն ունենում է կարծրացած ստերեոտիպ, որ ընտրել մի մասնագիտություն եւ չի կարողանում իր տեղը գտնել կյանքում։ Պետք է վերավորակավորվել, պետք է փոխել մասնագիտություն, պետք է գնալ տնտեսության հետևից, հակառակ դեպքում մենք ենք տանուլ տալու եւ արդյունքում տնտեսությունն ենք ձախողելու։ Տնտեսությունը դրա կարիք ունի, պարզապես մենք պետք է կարողանանք ճիշտ արձագանքել, եւ դրա հիմնակարը հենց մասնագիտական կողմնորոշումն է, կամ ինչպես ամբողջ աշխարհն է օգտագործում կարիերայի ուղղորդումը, կարիերայի կողմնորոշումը։ Այս ամբողջ process-ը, որ սկսվել է, կա ակտիվ հատվածը process-ի, կա հստակ ժամանակաշրջան, որ արդեն ակտիվ իրականացվում է, եւ երբ կարող ենք որոշակի արդյունքներ ակնկալել ու խոսել վիճակագրական տվյալների մասին։ Ես նաեւ ավելացնեմ, որ մեր կենտրոնը ոչ մեթոդական կենտրոն դառնալը երիտասարդների մասնագիտական կողմնորոշման կենտրոններ, այսինքն մենք հստակ աշխատում ենք դպրոցականների, երիտասարդների, նրանց ծնողների հետ, եւ փորձից կարող եմ ասել, որ արդյունքները բավական
բավականին գոհացուցի չէին։ Ես տեսնում եւ հավատում եմ այս համակարգի ներդրմանը, որտեղ ինքս տեսել եմ որոշակի արդյունքներ։ Կառավարության կողմից 2012 թվականին հավանության արժանացավ Հայաստանի Հանրապետությունում մասնագիտական կողմնորոշման համակարգի ներդրման հայեցակարգը, որի շրջանակներում մենք անվանափոխվեցինք եւ համակարգ ենք փորձում ներդնել։ Հայեցակարգի միջոցառումները ավարտվում են այս տարի 2015 թվականին։ Մենք ունենք արդեն որոշակի, ինչպես տեսանյութում ասվեց, ունենք արդեն որոշակի արդյունքներ։ Տեսնում ենք հնարավորությունները, բայց առաջիկա 2 տարվա ընթացքում մենք պետք է փորձենք ավելի ինտենսիվ ու գործնականորեն աշխատել, որպեսզի տեսնենք, թե 7 տարվա կտրվածքով ինչ հետադարձ կապ ունենք, եւ նաեւ մշակենք մոնիտորինգի եւ գնահատման ցուցանիշներ, ինչը արդեն ցույց կտա, թե արդյոք այդ շղթայական աշխատանքը աշխատեց, թե ոչ։ Եղավ, շնորհակալ եմ շատ, հաջողություն ձեր գործընթացում։ Հարմյուզի եթերում սոցիալական անդրադարձներ, մինչև հանդիպում։